Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Ինչպես հայտնում են կառավարությունից, հեռախոսազրույցի ընթացքում քննարկվել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում շարունակվող հումանիտար ճգնաժամը։ Լեռնային Ղարաբաղում ճգնաժամի հաղթահարման համատեքստում վարչապետը կարևորել է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ հարաքելության կողմից հետևողական քայլերի իրականացումը։ Քննարկվել են 2020 թվականի նոյեմբերի 9-ի 2021 թվականի հունվարի 11-ի, նոյեմբերի 26-ի և 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջնորդների եռակողմ հայտարարությունների իրականացմանը, այդ թվում տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել նաև հայ-ռուսական հարաբերությունների և դրանցում տեղի ունեցող այլ զարգացումների շուրջ։ Ապրիլի 7-ը մայրության և գեղեցկության օրն է։ Ըստ հայ առաքելական եկեղեցու տոնացույցի ապրիլի 7-ը Սուրբ Աստվածածնի ավետման օրն է։ 1995 թվականից ապրիլի 7-ը ներառվեց ազգային տոնացույցում։ Ապրիլի 7-ին հայ առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնը։ Ապրիլի 7-ին բոլոր եկեղեցիներում Սուրբ Պատարագ է մատուցվում որպես մայրերի և մայրության վերկրանքին սպասող կանանց օրհնության օր։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը ապրիլի 7-ի կապակցությամբ շնորհավորական ուղեր ձեղել, որում ասված է. «Սիրելի կանայք, սիրելի մայրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման օրվա կապակցությամբ, որը մենք նշում ենք նաև որպես մայրության և գեղեցկության տոն. Մարիամի մայրությունն Աստվածային հրաշք էր և այս տոների խորհուրդը մարդկայինի ու Աստվածայինի միաձուլումն է, որովհետև մայր դարձող կինը նմանվում է արարչին որպես նոր կյանք տվող էակ. Մարդկության համար մայր հասկացությունը նվիրումի, ապահովության, բարության ու անսահման սիրո գաղափարների ամբողջությունն է. Պատահական չէ, որ հայրենիքը կոչում ենք մայր հայրենիք, մեր լեզուն մայրենի, մեր երկրի կենտրոնը մայրաքաղաք, և ինչպես անուրանալի են հայրենիքն ու լեզուն, այնպես էլ անգնահատելի է մեր կանանց, մայրերի, քույրերի ու դուստրերի դերը մեր կյանքում. Սիրելի կանայք, տոնական այսօրվա առիթով կրկին շնորհավորում եմ ձեզ և ի սրտեմ աղթում քաջառողջություն, անսպառ սեր, մայրության բերկրանք ու ամենայն բարիք»։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի շնորհավորական ուղերձը մայրության և գեղեցկության տոնի արթիվ. «Սիրելի կանայք, մայրեր, քույրեր, աղջիկներ, մեծագույն ջերմությամբ ուզում եմ շնորհավորել ձեր տոնը, ուղելով ձեզ ամենաանկեղծ մաղթանքներս. Ապրիլի 7-ը հասարակ տոն չէ, սա ավետման օրն է, օր, երբ Մարիամ Աստվածածինը ստացավ ամենակարևոր լուրը. Մեր հայրենիքի, մեր երկրի հերոսածին մայրերի համար վերջին տարիները ծանր լուրերով լի են եղել, և նոր մայրության մասին ավետումը ամենամեծ սփոփանքն ու մխիթարությունն է շատերի համար. Մեր վերքերը պիտի բուժենք լավ լուրեր իրար ավետելով, և կուզեի, որ այդ լուրերը շատ լինեն. Այս տոնական օրով ուզում եմ մաղթել, որ մայրանալու մասին ավետիսները բազմաթիվ լինեն մեր հայկական ընտանիքներում. Արցախում ևս շրջափակման ընթացքում ծանր պայմաններում բազմաթիվ ավետման լուրեր են հասնում ընտանիքներին, և ծնվող երեխաները հույսով են լցնում ծանը ժամանակներ ապրող սրտերը. Յուրաքանչյուրի սպարտքն է առավելագույնս աջակցել այդ ընտանիքներին, որպեսզի մայրությունը միայն բերկրանք և ուրախություն բերի. Արցախի, Հայաստանի բոլոր կանանց, աղջիկներին նորից ուզում եմ շնորհավորել այս լուսավոր տոնի արթիվ ու խնդրել ձեր լույսը, ձեր ուժը, ձեր մեծ ու բարի սրտերն ուղեք մեր երկրի շենացմանը, մեր հայրենիքի վերականգնմանը. Մայր եղեք, քույր եղեք մեր վիրավոր երկրին, սիրեք և պաշտպան եղեք մեր հայրենիքին ձեր կանացի մեծ ուժով. Անսահման երջանկություն ձեզ։ Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանի շնորհավորական ուղերձը մայրության և գեղեցկության տոնի արթիվ։ «Թանկագին մայրեր, ապրիլի 7-ի մայրության և գեղեցկության օրվա, ինչպես նաև հայ առաքելական եկեղեցու Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնի արթիվ, ջերմորեն շնորհավորում եմ բոլորիդ. Մայրությունը կնոջը շնորված բարձրագույն կոչում է առաքելություն, որն իր մեջ ամփոփում է անսահման սեր, հոգացություն ու պատասխանատվություն ընտանիքի նկատմամբ. Ամուր ու շեն հայրենիքի, լիարժեք ընտանիքների հիմքում առաքինի ստեղծարար ու համբերատար հայ մայրերն են, արժանի մեծագույն սիրո և հարգանքի. Խոնարհումով և երախտագիտությամբ առաջին հերթին շնորհավորում եմ մեր հերոսածին մայրերին, ովքեր դաստիարակել են խիզախ ու հայրենանվեր որդիներ և անփարատելի կարոտով ամենաթանկը տվել մայր
հայրենիքին։ Նուրբ, կանացիմ եւ նույն ժամանակ անչափելի ուժեղ ու տոկուն են հայ մայրերը։ Նրանք համբերատար եւ իրենց բնորոշ ամուր կամքով հաղթահարում են առօրյաբազում հոգսերն ու բաժին հասած դժվարությունները։ Հայաստան եւ Արցախ աշխարհի սիրելի մայրեր։ Գարնանային այս գեղեցիկ ու խորիմաստ տոների արթիվ կրկին շնորհավորելով մաղթում եմ ձեզ խաղաղ, երջանիկ մայրություն։ Եղեք առողջ, անսահման երջանիկ, միշտ սիրված ու գնահատված։ Կոտայքի մարզպետահարոն Սահակյանը շնորհավորական ուղերձ է հղել մայրության և գեղեցկության տոնի կապակցությամբ։ Ապրիլի 7-ը Հայաստանում նշվում է որպես մայրության և գեղեցկության տոն, ինչի կապակցությամբ շնորհավորում են բոլոր մայրերին, քույրերին, եւս մեկ անգամ ընդգծելով ձեր անգնահատելի դերն ու նշանակությունը ամուր ընտանիքի կայացման գործում։ Հայ մայրերը բոլոր ժամանակներում եղել ու շարունակում են մնալ ընտանիքի հենասյուն, առաքինության, բարության ու վեհության խորհրդանիշ։ Այս տոնը եւս մեկ առիթ է արժևորելու ձեզ, երախտագիտություն հայտնելու ձեր նվիրումի, սիրո եւ անսպառ համբերության համար։ Խոնարհումս ու ակնածանքս պատերազմներում ընկած մեր հերոս տղաների մայրերին։ Շնորհակալ ենք ձեզ։ Նշված է ուղերձում։ Արցախի թեմի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը շնորհավորել է Սուրբ Մարիամ Աստվածածնի ավետման տոնի արթիվ, որում մասնավորապես ասված է. Առ Աստված իր անվերապահ հավատով ու խոնարհությամբ Աստվածամայրը գալիս է գոտեպնդելու և մխիթարելու մեր հայոց բոլոր մայրերին ու աղջիկներին, նրանց, ովքեր ապրում են հայրենիքի ցավով, նրանց, ովքեր իրենց մայրական աղոթքով ու սիրով այսօր ապրում ու ապրեցնում են Արցախը, և նրանց, որ իրենց սիրասուն զավակներին տվեցին հանուն հայրենիքի, Մարիամի նման սուր ընդունելով իրենց սրտերից ներս։ Սիրելի մայրեր ու քույրեր, Աստվածամոր ավետման այս գեղեցիկ տոնին մեր շնորհավորանքներն ու սրտի անկեղծ ջերմությունն ենք բերում ձեզ և հայցում Տիրամոր բարեխոսությունը հայոց բոլոր մայրերի, քույրերի և մեր մայր հայրենիքի համար։ Հավատքով ու խոնարհությամբ մոտեցեք Աստծուն, որպեսզի դուք էլ Մարիամի նման վայելեք հարության լիակատար ուրախությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ապրիլի 9-ին աշխատանքային այցով կգտնվի Թեհրանում, հայտնում են անվտանգության խորհրդի գրասենյակից, նշելով, որ Արմեն Գրիգորյանը հանդիպում կունենա Իրանի Իսլամական Հանրապետության ազգային անվտանգության գերագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանիի հետ։ Հայաստան-Ադրբեջան միջպետական սահման ՀԱՊԿ մշտադիտարկման առաքելության հարցի վերաբերյալ հայկական կողմի դիրքորոշումը ներկայացվել է արտգործնախարարի կողմից Մոսկվայում մարտի 20-ին Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարների հանդիպումից հետո կայացած համատեղ մամուլի ասուլիսի ժամանակ։ Աշխատանքները շարունակվում են, այս մասին Ազատություն ռադիոկայանին փոխանցել են Հայաստանի արտգործնախարարությունից։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը 2 օր առաջ հայտարարեց, թե հայ-ադրբեջանական սահման ՀԱՊԿ առաքելություն ուղարկելու ժամկետները կախված են Երևանից, գնդակը Երևանի դաշտում է։ Ռուսական խաղաղապահ խումբը Լեռնային Ղարաբաղի Մարտունու շրջանում ապրիլի 6-ին հրադադարի ռեժիմի խախտման 2 դեպք է գրանցել, փոխանցում են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից։ Զոհեր եւ վիրավորներ չեն եղել, ռուս խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը հետաքննություն է անցկացնում։ Նշվում է, որ խաղաղապահներն ուղեկցել են մարդասիրական բեռներով ավտոշարասյունը Գորիս Ստեփանակերտ երթուղով։ Eurogeographics կազմակերպության գլխավոր համաժողովում կազմակերպության կառավարման խորհրդի նոր անդամների ընտրության ժամանակ իրենց թեկնածությունը ներկայացրած առաջատար երկրների՝ Նիդերլանդների, Կիպրոսի և Սլովենիայի լիազոր մարմինների ներկայացուցիչների շարքում Հայաստանի Հանրապետության կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանն ընտրվել է կառավարման խորհրդի անդամ։ Կադաստրի կոմիտեից հայտնում են, որ կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյանի Eurogeographics կազմակերպության կառավարման խորհրդի անդամ ընտրվելը նշանակալի իրադարձություն է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ 2007 թվականից Հայաստանը անդամակցում է Eurogeographics-ին և սա առաջին դեպքն է, երբ իթիվս կազմակերպությանն անդամակցող բազմաթիվ երկրների կադաստրի կոմիտեի ղեկավարը Հայաստանի Հանրապետությունը ներկայացնում է նման հեղինակավոր կազմակերպության խորհրդի կազմում։ Կառավարման խորհրդի անդամներն ընտրվում են յուրաքանչյուր գլխավոր համաժողովին 2 տարի ժամկետով, որը կարող է երկարաձգվել։ Կառավարման խորհուրդը պատասխանատու է կազմակերպության ընդհանուր կառավարման համար, այն կազմված է նախագահից, ով նախագահում է կազմակերպությունը, և առնվազն 6 անդամից, ովքեր լի իրավ անդամների ներկայացուցիչներ են։ Կառավարման խորհուրդը առաջարկում է կազմակերպության տարեկան բյուջեն, ներկայացնում է ընդհանուր ժողովի հաստատմանը գանձապետի միջոցով, կազմակերպության կանոնադրության համապատասխան հոդվածի համաձայն։ Կառավարման խորհրդի անդամը մասնակցում է կազմակերպության կողմից հրավիրված հանդիպումներին, օժտված է որոշումների կայացման իրավունքով։
Աբովյանի համայն կապետարանը ամենօրյա գործունեությամբ ջանում է համայնքի բնակիչների կյանքը դարձնել ավելի գրավիչ ու հարմարավետ, սակայն վնասարար ձեռքը երբեմն հասնում է հարային բարիքին։ Օրերս Աբովյան համայնքի Մայակովսկի և Գեղաշեն բնակավայրերում անհետացել էին կանգառներում տեղադրված արևային վահանակները և մարդկոցները։ Դրանով ոչ միայն համայնքին հասցվել է նյութական վնաս, այլև նշված կանգառատեղիները դարձել են պակաս հարմարավետ համայնքի բնակիչների և այցելուների համար։ Աբովյանի համայնքապետարանը իր լիազորությունների սահմաններում ամեն ինչ անելու է, որպեսզի համայնքային գույքի վնասարարները բացահայտվեն ու ստանան արժանի պատիժ։ Միաժամանակ համայնքապետարանը դիմում է համայնքի բնակիչներին։ Կանգառների տեղադրման ժամանակ օգտագործվել են նաև ձեր կողմից վճարված հարկերը, կանգառների կահավորման նպատակը ձեր հարմարավետ և անվտանգ տեղաշարժի ապահովումն է։ Ուստի մի վնասեք և նման դեպքերում անտարբեր մի եղեք։ Չնայած նման դեպքերին Աբովյանի համայնքային իշխանությունները հետայսուն նույնպես հավատարիմ են լինելու համայնքը շենացնելու իրենց առաքելությանը։ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Ադրբեջանն արգելափակել է Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, ինչը Արցախում ապրող մարդկանց համար ծնել է բազմաթիվ խնդիրներ։ Facebook-յան էջում այս մասին գրառում է կատարել Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը։ Նման իրավիճակները սկսում են մարդկանց դրդել իրենց առջև ծառացած խնդիրների լուծման տարաբնույթ քայլերի, այդ թվում անօրինական, իսկ նման առարկների խիստ պահանջարկը ունակ է գտնելու նաև հանցագից օժանդակող։ Վերջին շրջանում շուկայում ձևավորվել էր մանրածախ պարենային ապրանքների բավականին մեծ գնաճ, ինչը պայմանավորված էր մի խումբ տնտեսվարող սուբյեկտների կողմից իրականացված անօրինական գործողություններով։ Ուզում եմ առանձնահատուկ ընդգծել Արցախում ռուսական խաղաղապահ ուժերի հրամանատարության և Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության ծառայողների ջանքերը, որոնք էականորեն նպաստել են իրավիճակի համեմատական կարգավորմանը։ Այս ուղղությամբ համատեղ աշխատանքները կրելու են շարունակական բնույթ և տևելու են այնքան ժամանակ, մինչև մեզանում ամբողջությամբ արմատախիլ լարվի այդ արարատավոր երևույթը, գրել է պետնախարարը։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության Հանրապետական բժշկական կենտրոնից ուռուցքային և սիրտանոթային համակարգի ծանր հիվանդություններ ունեցող 12 անձ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ տեղափոխվել է Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Ինչպես տեղեկանում են Արցախի առողջապահության նախարարության տարածած հաղորդագրությունից, 9 բուժառուներ, ովքեր պետական պատվերի շրջանակներում ուղեգրվել են Հայաստան բուժում ստանալու համար, ուղեկցողների հետ վերադարձել են Արցախ։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության ենթակայության տակ գործող բուժ հաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արևիկ բուժմիավորումում 7 երեխա գտնվում է նորածնային և վերակենդանացման բաժանմունքում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 9 բուժառուներ գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 3-ի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել ընդհանուր 276 հիվանդ։ Ապրիլի 6-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության կրթահամալիր են այցելել ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանն ու փոխնախարար Արփինե Սարգսյանը։ Նրանք շրջայց են կատարել ոստիկանության կրթահամալիրում և տեղում ծանոթացել ավարտական փուլում գտնվող շինարական աշխատանքների ընթացքին։ Մասնակցել են պարեկային ծառայության դիմորդների ընդունող հանձնաժողովի աշխատանքներին, միաժամանակ հավաստել, որ մասնակցությունը կրելու է շարունակական բնույթ։ Ներքին գործերի նախարարը վերահաստատել է, որ ներքին գործերի նախարարության դիտակետում են գտնվում պարեկային ծառայության ընդունելության փուլին առնչվող բոլոր հարցերը, որոնք թույլ կտան ընթացը զբարելավել ընդունելության և հետագա փուլերում մարկա ընթացակարգերը։ Վահե Ղազարյանն ու Արփինե Սարգսյանը կրթահամալիրի աշխատակազմի հետ քննարկել են ոստիկանության բարեփոխումների շրջանակներում կրթահամալիրին առնչվող հարցեր։ Հիշեցնենք, որ ապրիլի 3-ից 13-ը կրթահամալիրում անցկացվում է Սյունիքի, Վայոց ձորի, Արարատի և Արմավիրի մարզերի պարեկային ծառայությունում պաշտոնի նշանակման համար ընդունելության հարցազրույցի փուլը, որի արդյունքում 5-ամսյա ուսումնական դասընթացներն անցնելու դեպքում ամբողջ հանրապետությունում կգործարկվի պարեկային ծառայությունը։ Քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների ու մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում շարունակվում են նոր ձով կընկերության կողմից առանձնապես խոշոր չափերով հարկ չվճարելու դեպքի արդիվ Հայաստանի քրեական օրենսգրքի 290-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին և 2-րդ կետերի հատկանիշներով քննվող քրեական վարույթով նախաքննությունը։
Քրեական վարույթի նախաքննության ընթացքում նոր զովք ընկերության սեփականատեր ԱԱ-ն, ընկերության տնօրեն ՌԱ-ն, գլխավոր հաշվապահ ՍՍ-ն ընդունել են դիտավորությամբ առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու հանգամանքը եւ ընկերության կողմից հարկային մարմին ներկայացված ճշտված հաշվետվությունների արդյունքում պետական բյուջեի վճարվել 2 միլիարդ դրամ։ Հաշվի առնելով, որ նման պայմաններում քրեական վարույթով մեղադրյալների օրինական վարքագիծը հնարավոր է ապահովել նվազ խիստ խափանման միջոցի կիրառմամբ, նշված 3 անձանց նկատմամբ նախկինում որպես խափանման միջոց կիրառված կալանքը փոփոխվել է եւ նրանց նկատմամբ խափանման միջոցը ընտրվել բացակայելու արգելքը։ Ծանուցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօր ավակուր փատ է Աստծո միածին որդին եւ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոս չարչարվում, խաչվում ու մահանում է մեզ համար, մեր փրկության համար։ Այս մասին հայտնում է Քահանա ԵՄ-ը։ Ավակուր փատը խորհրդանշում է արարչագործության 6-րդ օրը, երբ Աստված հողից արարեց Ադամին իր պատկերով եւ նմանությամբ, իսկ հետո նրա կողից ստեղծեց Եվային եւ նրանց դրեց դրախտում։ Ինչպես Ադամի կողից ստեղծվեց նրա կողակից Եվան, այնպես էլ Տիրոջ կողից հաստատվեց նրա հարսը եկեղեցին։ Այսօր թեպետ ուրախություն է քրիստոնյաների հոգիների համար, քանի որ Քրիստոսի չարչարանքներով մեր հոգիները ազատվեցին դժոխքից, սակայն մարմնապես սուք է ու տրտմություն, քանի որ ավակուր փատը Հիսուս Քրիստոսի չարչարանած, խաչելության, մահվան եւ թաղման հիշատակության օրն է։ Ավակ հինգշաբթի երեկոյան կատարվել է խավարման կարգ, որը վերաբերվում է ավակ ուրբաթի խորհրդին, սակայն կատարվում է հինգշաբթի երեկոյան։ Ավակ ուրբաթ առավոտյան կատարվում է խաչելության կարգ, որի ընթացքում կարդացվում են Հիսուսի Պիղատոսի մոտ տարվելու, Գողգոթայի վրա խաչվելու, մահվան եւ արևի խավարման ավետարանական հատվածները։ Երեկոյան ժամերգությունից հետո նախատոնակի արարողության ընթացքում կատարվում է թաղման կարգ, երբ Հիսուս Քրիստոսի խորհրդանշական գերեզմանը պատրաստված ծաղիկներից պտտում են եկեղեցու շուրջ, իտես հավատավոր ժողովրդի։ Արդեն մահացած Հիսուսին խաչից իջեցնում են եւ պատանքի մեջ փաթաթելով դնում են վիմափոր գերեզմանի մեջ, գերեզմանի մուտքը փակելով վեմ քարերով։ Եվ ձեզ, որ մի ժամանակ օտարացած ու թշմամացած էիք նրան ձեր մտածումներով եւ չար գործերով, այժմ ահավասիկ հաշտեցրեց ձեզ իր իսկ մարմնով եւ իր մահվամբ, որպեսզի ներկայացնի ձեզ Աստծո առաջ սուրբ, ամբից եւ անարատ։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 6-ից 7-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 69 դեպք, որից 4-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 1 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1 հետախուզվող։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 6 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2, կողոպուտի եւ համակարգչային հափշտակության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունը մարձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, 7 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածք։ Ապրիլի 7-ը առողջության համաշխարհային օրն է։ Նշվում է նաև առողջապահության համաշխարհային կազմակերպության 75-ամյակը։ Այս տարվա կարգախոսն է առողջություն բոլորի համար, ինչն առաջ է մղում որակյալ առողջապահական ծառայությունների հավասար հասանելիության հարցը բոլոր տարածաշրջաններում։ Առողջության իրավունքը մարդու հիմնարար իրավունքներից է, իրավունք, որ լիարժեք իրացման դեպքում յուրաքանչյուր անձի պետք է հասանելի լինեն իրեն անհրաժեշտ առողջապահական ծառայությունները, այն ժամանակ եւ այնտեղ, որտեղ դրանք անհրաժեշտ են առանց ֆինանսական դժվարությունների։ Ձևավորվում է առողջության համապարփակ ծածկույթ, բարձր որակի ծառայությունների մատուցմամբ և ֆինանսական պաշտպանվածությամբ։ Այն նպաստում է ընտանիքների և համայնքների բարեկեցությանը, պաշտպանում է հանրային առողջապահական ճգնաժամներից և ուղղորդում է մեզ դեպի առողջություն բոլորի համար նպատակի իրականացմանը։ COVID-19-ն և առողջապահական այլ արտակարգ իրավիճակները, հումանիտար ու կլիմայական ճգնաժամերը, տնտեսական սահմանափակումներն ու պատերազմը ավելի հրատապ են դարձրել առողջություն բոլորի համար նպատակին հասնելու ուղղությամբ յուրաքանչյուր երկրում իրականացվող աշխատանքները։ Առողջության հետ կապված կայուն զարգացման համընդհանուր նպատակներին հասնելու համար Հայաստանը ևս շարժվում է առողջապահական ոլորտի զարգացումը խթանող բարեփոխումների ճանապարհով, որոնց իրականացման դեպքում հնարավոր կլինի հասնել սահմանված նպատակներին։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են Հանրապետության տարածքում կամ փակ ավտոճանապարհներ։ Փակ են Արագածոտնի մարզում Ամբերտ Բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Ստեփան Ծմինդալարձ ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։
Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնից հայտնում են հանրապետության տարածքում ապրիլի 8-ին 10-ից 12-ին շրջանների զգալի մասում սպասվում են տեղումներ, 8-ին հնարավոր է նաև ամպրոպ, ապրիլի 9-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին արևմտյան 3-ից 5 մետր վարկյան արագությամբ, 8-ին 12-ին առանձին վայրերում սպասվում է քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը ապրիլի 8-ին աստիճանաբար կնվազի 2-ից 5 աստիճանով։